մենք չենք հավատում հարության հրաշքին։ Եթե մենք հավատայինք հարության հրաշքին, մենք չենք ապրի այնպես, ինչպես մենք ապրում ենք։ Մենք չենք ապրի այն կյանքով, ինչը մենք այսօր ունենք։ Մենք կապրենք Աստծուն հաճելի ձևով։ Մենք կապրենք Աստծո սիրով։ Եվ Աստված մեզ հետ կլիներ։ Ու Աստված մեր միջոցով զորավոր գործեր կաներ, ինչպես արեց առաքյալների միջոցով։ Հիսուս երբ հարություն առավ, Հիսուսի հետևորդները շատ չէին։ Ասում է 12 առաքյալներ, 72 աշակերտներ, իրար հետ արեց 84 հոգի և էլի մի քանի մարդիկ, 100-ից ավելի չէին։ Բայց այս 100 մարդը ամբողջ աշխարհը հեղաշրջեցին։ Ինչու? Որովհետև իրենք զորություն ունեին։ Տիրոջ հարության զորությունը իրենց մեջ էր և զորությունն էր ներգործում։ Մենք 100 հոգով չենք կարում մի մարդ հեղաշրջենք, որովհետև զորություն չկա մեր մեջ, որովհետև մեր մեջ կա պարապ խոսք։ Որովհետև այդ խոսքը Աստծուց ներշնչված չի, որովհետև այդ խոսքը մեր մտքից ու խելքից եկած խոսքա։ Բա ինչ էին անում առաքյալները, որ իրենք ունեին այդ խոսքը, իրենք փափագում էին տիրոջը, իրենք սիրում էին տիրոջը, իրենք Երուսաղեմի չէին հեռացել, հարությունից հետո 50 օր շարունակ անդադար աղոթքների մեջ էին, մինչև Սուրբ Հոգին իջավ իրենց վրա։ Ունեին տարակուսներ, ունեին, բայց ինչ էին անում, ուզում էին այդ տարակուսները փարատվեր, չէին մնում դրա մեջ։ Երբ հարության Տերը երևաց աշակերտներին, 11-ին, որոնց մեջ Թովմասը չկար, երբ Թովմասին պատմեցին 11 հոգին, Թովմասը ասեց, չեմ հավատում, ինչ էլ ասեք, չեմ հավատում, տեսնեմ էլ չեմ հավատալու, ես պիտի շոշափեմ իր մարմինը, որ հավատամ։ Մարդը տարակույս ուներ, մարդը չէր կարող պատկերացնել, չէր կարող, իր մտքով էլ չէր անցնում, թե ոնց կարող է մեռելը կենթանանա։ Եվ դրա համար ասում է, տեսնեմ էլ չեմ հավատա, պիտի շոշափեմ անպայման։ Անկեղծ էր իր ասածը, ուղիղ էր ինքը ասում, ձև չէր անում։ Եվ ինչ եղավ, Հիսուս փարատեց իր երկմտանքը, եկավ և ասեց, արի Թովմաս, արի շոշափիր ձեռքերս, արի կողս շոշափիր։ Եվ Թովմաս ինչ արեց, ամեն կասկած վերացավ, Թովմասը երկրպագեց Քրիստոսին և ասեց, իմ Տեր և իմ Աստված։ Եվ մինչև իսկ գնաց, Հնդկաստաններ հասավ, նահատակվեց Քրիստոսի անվան համար։ Ժողովուրդ ջան, եկեք միասին աղերսենք, խնդրենք, թող Աստված հայտնվի մեր կյանքերի մեջ, թող հարության փրկիչը մեր հոգիների մեջ ծնվի, մեր հոգիների մեջ հարություն առնի, որ մեր կյանքերը փոխվեն, որ մենք սկսենք ուրիշ օրենքներով ապրել, որ մենք սկսենք ապրել Աստծո օրենքով, որ մենք սկսենք ապրել Աստծո պատվիրանով, որ մեր փափագը այս աշխարհի հետ կապված չլինի, որ մեր փափագը երկնքի հետ կապված լինի, մեր երազանքը երկնքի արքայությունը լինի, մեր փափագը մեր Տեր Աստծո հետ միավորվելը լինի,
Քանի դեռ մենք այս բանին չենք հասել, ոչ մի բան չի փոխվելու մեզանում։ Ոչ մի բան չի փոխվելու։ Ասելու ենք Քրիստոս հարյավի մեռելոց, օրդնյալ է հարությունը Քրիստոսի մի քանի օր, մի քանի ձուկ ենք, ձու ենք ուտելու, մի քանի ձուկ ենք ուտելու, բաժակ-բաժակի ենք խփելու ու դրանով ամեն ինչ վերջանալու է։ Ու մենք ավելի ենք գլորվելու։ Ու սենց գլորվելով մինչև երբ։ Ժողովուրդ, մենք թերահավատություն ունենք, թերամտություն ունենք, նորից ու նորից նույն օրինակը պիտի բերեմ, ու նորից պիտի բերեմ։ Ես չեմ հավակնի նման բան մտածել, և չգիտեմ մեզանից որևէ մեկը կհավակնի մտածել, որ մենք ավելի խելացի, ավելի գիտուն, ավելի իմաստուն մարդիկ ենք, քան Վարդանանց օրերում մեր Հայաստանի երևելի նախարարները, որոնք Պարսից արքայի հասկետ երկրորդի հրամանով ներկայացան Տիզբոն։ Հայաստանի ամենաերևելի այրերն էին, ամենամեծ մարդիկ էին, որոնց ձերքին էր ամբողջ հայոց աշխարը։ Եվ ինչ իրենց առաջարկվեց։ Շատ պարզ մի բան, շատ պարզ մի գործարք։ Ես ձեր ունեցվածքը, պատիվը, փառքը, կոչումը, իշխանությունը բազմապատկում եմ, ասում է պարսից թագավորը։ Բազմապատկում եմ, ինչ ունեք, չունեք, ձեզ ավելի եմ մեծացնում ու մեծարում։ Իսկ պարսից թագավորը այդ ժամանակ աշխարհում կամ առաջինն էր, կամ երկրորդը, ռոմեացիների հետ, այսինքն շատ զորեղ մեկներ այդ ասողը։ Բայց մեկ պայման ունեմ, պիտի մոռանաք այդ ձեր Քրիստոսին, պիտի գաք ինձ հետ կրակ պաշտեք։ Եվ այս մարդիկ մտածելով, խորհելով, ի վերջո ինչ պատասխանեցին։ Գերադասում ենք Քրիստոսի հետ մեռնել, քան առանց Քրիստոսի կոտված փառքի ու պատվի մեջ ապրել։ Ժողովուրդ ջան, հիմա հարց ունեմ։ Ես և այստեղ գտնվող ամեն մեկս, եկեք մտածենք առանց շտապելու, մենք ինչ կանենք։ Եթե մենք լինենք իրենց փոխարեն, մենք ինչ կանենք։ Հիմա նույնն են մեզ ասում, մենք ինչ ենք անում։ Մենք ասում ենք Քրիստոսով կմեռնենք, թե ասում ենք այն ինչ որ իրենց էին խոստանում, մեզ հետ չեն խոստանում։ Մեզ մի քանի դոլար և մի քանի փալաս փուլուս են խոստանում։ Ուրացեք ձեր հավատքը, ուրացեք ձեր ինքնությունը, ուրացեք հոգևորը ձեր կյանքում, դարեք անհավատ, անազգ, անհայրենիք, անթասիբ, անպատիվ ժողովուրդ, մենք գրկաբատ ձեզ կընդունենք։ Ով այդ մենքը, արևմուտքն է։ Ձեր ինքնությամբ դուք մեզ պետք չեք, ձեր թասիբով, նամուսով դուք մեզ պետք չեք, ձեր հավատքով դուք մեզ պետք չեք։ Եթե տենց մնակ, մենք ձեզ սովամահ ենք անելու։
Հեռացեք այս ամեն ինչից եւ մենք ձեզ գրկաբաց կընդունենք։ Թուրքերին էլ կհամոզենք, որ ձեր մեծ աղբերը լինի։ Դուք էլ իրա չակերտավոր փոքր աղբերը, բայց դրան շունը։ Ու այսպես կապրեք ձեր համար։ Լափամանները լիքը կլնեն, լավ կլնի ձեր վիճակը։ Հիմա պիտի ընտրենք ժողովուրդ ջան։ Մենք ընտրության առաջ ենք։ Հարության փրկչի, թե փրկչին ուրացած աշխարհի, թե մի քանի արծաթի, որ այս զինվորները վերցրեցին եւ ասեցին. Այտենց բան չի եղել, գիշերը գողացել են, ի՞նչ հարություն, ի՞նչ բան։ Ինչ է ասում մեր Տերը։ Առաքյալներին վերջին պատգամը տվեց. Գնացեք աշխարհով մեկ, բոլոր ազգերին ավետարանը քարոզեք, մկրտեք նրանց Հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով եւ սովորեցրեք պահել աստվածային պատվիրանները։ Ժողովուրդ ջան, մեզ էլ ուղված էս խոսքերը։ Մենք պիտի մկրտվենք ու ապրենք Աստծո պատվիրաններով։ Եվ Քրիստոս խոստացել է մեզ հետ լինել ամեն օր մինչև աշխարհի վաղճանը։ Քանի եկեղեցի կա Երևանում։ Մոտավորապես մի 20-25 եկեղեցի։ Երևանն ու շրջակայքը իրար հետ։ Ամեն եկեղեցում քանի մարդ կլնի հիմա։ Մի քիչ ավելի 3-ից։ Այստեղ կարողա, չգիտեմ, 100-ից մի քիչ պակաս լինի, դե այս փոքր եկեղեցիա միջին հաշվով թող լինի 200 մարդ։ Ես մեծ-մեծ թվեր եմ ասում։ 25 անգամ 200 ինչ է անում։ Հա՞։ 5000։ Մարդը Երևանի բնակչության որ մասնակազմը։ Հələ այս 5000-ըս է, կիսատ պրատ ենք, ստեղ ենք ասում Քրիստոս հարյավի մերրելու, դուրս ենք գալու մոռանանք ժողովուրդ, մեղա Աստծո, հասկանում եք ինչ է կատարվում, բա ուր են մնացածը, 1 միլիոնից հանած 50000-ը, բա մնացածը ուր են, բա մնացածը քրիստոնյա չեն, բա մնացածի համար Քրիստոս հարություն չառավ, բա մենք քրիստոնյա երկիր չենք, բա մենք առաջի քրիստոնյա ազգը չենք, բա մեր ազգի առաջնորդներն ու ղեկավարները այսօր ուր են, ուր են գյուղապետերը, մարզպետերը, համայնքապետերը, նախարարները, վարչապետները, նախագահները, ուր են, Ժորժ ջան, խնդիրը լուրջ է, լուրջ նայեք էս ամեն ինչին, տիրոջ ուրացած ապրելուց ոչ մի լավ բան չկա, Քրիստոսն ասաց, ով որ ինձ կուրանա աշխարհի մեջ, ես էլ նրան եմ ուրանալու երկնքում, բա վայ մեզ, Ժորժ ջան, եկեք մի քիչ գործնական լինենք, գնացեք տուն,
ամեն օր կարդացեք Աստվածաշունչը, ոչ թե իմանալու համար, այլ այս գիրքը մեր կյանքը դարձնելու համար, ամեն օր աղոտ կարեք, ժողովուրդ ջան, ջանացեք ապրել Աստծո պատվիրաններով, ջանացեք մեղքը մերժել մեր կյանքերից, խնդրենք թող մեր կյանքերը հարություն առնեն, հարություն ինչ է, վերակենդանանան, հինը մեռնի, նորը մեր մեջ զորանա, նորը մեր մեջ ծնվի, նորով ապրենք, նորովի ապրենք, սրա համար է Քրիստոս հարություն առել, Քրիստոս հարություն չի առել, որ մենք զատիկ նշենք, Քրիստոս հարություն առել, որ մենք նորոգվենք, Քրիստոս հարյավ իմ երելոց, հարգելիներս, ուրեմն հարության տոնը երկու օր չի, երեք օր չի, հարության տոնը 50 օր է, այսօրվանից, վաղվանից սկսած